Փյունիկ զարգացման կենտրոնում այս անգամ լուսանկարների ցուցադրություն է, բայց դրանք այնքան էլ սովորական չեն, քանի որ հատուկ ծրագրի միջոցով կարողանում են շարժվել ու նաև երգել։ Օրինակ Վահագն Հարապետյանի գործը, իր հայտնի գործերից մեկով, Զեզով, կամ համադրիչ եւ էլ շատ լավ նկարիչ տանոր մարդ Արա Հայթայանի գործերից Եկա այդ գաղափարին, որ օգտագործեմ ժամանակի տեխնոլոգիա, կոչվում է AR, Augmented Reality, ինչը հնարավորություն է տալիս ստատիկ կադրի սկանավորման շնորհիվ բերել շարժման, օրինակ նին վիդեո տեղադրելու շնորհիվ, ու վիդեոին նաև կցեցի 30, որը համապատասխանների համարում կից նկարներին։ Հարություն Չոբանյանի արվեստը մեր օրերում ամենահասկանալիներից չէ, սակայն տողատակերում թաքնված ասելիքն արվեստագետը պատրաստ է բացահայտել։ Ցանկացած նոր բանի ծնունդը նույնը պատահական։ Այդ այդպես է, եթե ինչ-որ մեկը ասենցի, մի հավատացեք, իրոք ամեն ինչ պատահական է լինում, եւ երբ դու ինչ-որ բան ստեղծում ես, այդ process-ում երկրորդ անգամ ստեղծելուց արդեն զգում ես, թե մոտավոր ինքը պետք է դառնա։ Այս գործնում էլ Վահագն Հարապետյանն է, լի գունային ծնունդի շարքից է, եւ ստացել եմ իրեն վագելուց process-ում, ստանալով նաեւ մի հատ կարելի ասել ոչ իրական աշխարհ, որտեղ ամենաիրականն է պատկերված։ Նաև ինչ-որ չափով գենետիկա կա, նախ ծնվել մեծացել եմ արվեստան բանի ընտանիքում, նկարչի ընտանիքում, մայրիկս էլ նկարչի է, եւ այս ցածրության նաև կուրատորն է, համադրողն է, եւ նաև պապիկս է, որ սովետական միության ժամանակ ամենահայտնի մոդելավորողներից է եղել։ Հարությունի աշխատանքներում գերակշռող գույնը կարմիրն է, իսկ աշխատանքային գործիքը լուսանկարչական տեսախցիկն է ու կարմիր ապակիներով ակնոցը։ Սովորաբար կարմիրի հետ կապված մարդիկ շատ տարբեր ձևերի են վերաբերվում, սովորաբար նմանացնելով ոչ դրական բաների, բայց իմ համար կարմիրը այդ էներգիայի մեծ աղբյուր է, որը ստեղծագործելու աշխարհն է ստեղծում իմ համար։ Նաև ունեմ ծակտոսների շարք, որոնք աշխատանքային եմ համարում, երբ ստեղծագործում եմ, բարդադիր իրենց հագնում եմ, որպեսզի կարմիրով պատկերացնեմ այն կադրը, որը ես ստանալու եմ, որպեսզի ավելի լուսանկարչական ինչ-որ ձևով իրեն պատկերացնեմ։ Գույնային ցնցումների գաղափարը եկավ նրանից, որ փորձում էի գտնել հնարավորությունները ֆոտոկամերայի մեջ եղած, որոնք տենց կարելի ասել շատեր չեն օգտագործում։ Ստեղծագործելիս ինձ համար շատ կարևոր է չկրկնվել, ստեղծել մի նոր բան, ոնց եւ օրինակ գիտնականներն են փորձում մի նոր բան գտնել, տենց ես արվեստի մեջ փորձում եմ գտնել ինչ-որ մի նոր բան, որը դեռ ինձ առը չի արվել։ Լուսանկարչի ստեղծագործությունները ցուցադրված են Յոզանդի 3 կոտորակ 1 հասցեում գտնվող Փյունիկ զարգացման կենտրոնում մինչև մայիսի 30-ը։ Երկու աշխատանքային գործիք ունեմ, ճիշտ նշեցիք, մեկը բնականաբար ֆոտոխցիկն է, որը ինչով ստանում են կադրը, որ ցանկանում եմ, բայց որպես ես ավելի ճշգրիտ կամ այն կադրը, որ ուզում եմ ստանալ, օգտագործում եմ կարմիր ակնոցները։ Փորձեք։ Այսքանով արդեն ամեն ինչ փոփոխվեց։ Ալիսա Մելքոնյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։